հետո մենք հայտնաբերեցինք, որ այդ բանաձևի նախագծում տեղ են գտել որոշ կետեր, որոնք որ մեղմ ասած շատ մտահոգիչ էին մեզ համար, եւ իրենց բնույթով պարունակում էին նաեւ որոշ հակահայկական կոմպոնենտներ կապված Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ։ Ուզում եմ, քանի որ այս հարցը կարող է հնչել, ուզում եմ այստեղ մի պահ կանգ առնել եւ ներկայացնել, թե ինչպես է այդ զեկույցը կազմվում եւ ինչու է որ մենք դրա մասին նմանում ենք, օրինակ, երբ որ զեկույցը արդեն դրվում է շրջանառության մեջ։ Ըստ ԵԱՀԿ-ի ԽՎ-ի կանոնակարգի, զեկույցը ներկայացվում է համաժողովի աշխատանքներից մոտ 1.5-2 ամիս առաջ, պատվիրակություններին ուղարկվում է, եւ պատվիրակությունները արդեն առաջարկում են իրենց փոփոխությունները, իսկ արդեն բուն համաժողովի աշխատանքների ժամանակ սկսում են քննարկվել այդ փոփոխությունները։ Այսինքն, զեկույցի մասին պատվիրակությունները ըստ էության իմանում են այն ժամանակ, երբ որ միջազգային քարտուղարությունը այն դնում է շրջանառության մեջ։ Միայն զեկույցի մասին ավելի շուտ կարող են իմանալ, բանաձևի բողանդակության մասին ավելի շուտ իմանում են բյուրոյի անդամները, ԵԱՀԿ-ի բյուրոյի անդամները, իսկ ԵԱՀԿ-ի բյուրոյի մեջ մտնում են ԵԱՀԿ-ի նախագահ, փոխնախագահները, հանձնաժողովի նախագահները, փոխնախագահները եւ զեկուցողները։ Այսինքն հիմնական պաշտոնական մասը, նրանք ովքեր որ պաշտոնյաներ են։ Հայաստանի Հանրապետությունը, ցավոք սրտի, չունի այս բայի դրությամբ որևէ պաշտոն ԵԱՀԿ-ում եւ ունեցած տվյալներով երբևէ Հայաստանի Հանրապետությունը չի ունեցել որևէ պաշտոն ԵԱՀԿ խորհրդարանական վերահաշվողում։ Չի ունեցել նախագահ, չի ունեցել փոխնախագահ, չի ունեցել հանձնաժողովի նախագահական փոխնախագահ, չի ունեցել զեկուցող։ Համատության համար ասեմ, որ Ադրբեջանը ունի ԵԱՀԿ խորհրդարանական վերահաշվողի նախագահի տեղակալ Ազերգուլիևը, ով մշտապես մասնակցում է բյուրոյի նիստերին։ Վրաստանը ունի խորհրդարանական վերահաշվողի նախագահ, Վրաստանը նաև ունի արդեն հանձնաժողովի նախագահ, այսինքն մեր տարածաշրջանից միակ երկիրը, որը չունի որևէ պաշտոն եւ հետեւաբար չի կարող ունենալ բյուրոյներ գրավել, դա Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ մենք, երբ որ որպես պատվիրակություն առաջին անգամ մեկնել ենք ԵԱՀԿ խորհրդաժողովի, մենք սկսել ենք ահա այսպիսի ստարտային պայմաններից։ Սա շատ կարեւոր է ֆիքսել, որպեսզի հասկանալ, թե ինչպես էլ որ մենք իմացանք դրա մասին մայիսին, մերպես ԵԱՀԿ-ի համարյա բոլոր երկրները։ Եվ ուրեմն, երբ որ այն պահից սկսած, երբ որ մենք իմացանք, որ կան նման ձևակերպումներ, մասնավորապես խոսքը գնում է այնտեղ կար 10-րդ պարագրաֆը բանաձևի նախագծի, որտեղ որ խոսվում էր մի շարք կոնֆլիկտներում շոշափելի առաջընթացի բացակայության մասին, կոնֆլիկտի կարգավորման, եւ վերջում նաեւ հիշատակվում էր Ղարաբաղի կոնֆլիկտի մասին, ու կար այսպիսի ձևակերպում Ադրբեջանի 7 շրջաններ, հա, որոնք որ խայտառակված ձևակերպումներ էին եւ բացարձակապես հաշվի չէին առնում եւ կոնֆլիկտի կարգավորման հետ կապված Մինսկի խմբի հայտարարությունները, այսինքն դրանք բացարձակապես հակասության մեջ էին մտնում ընդունված գործունեության ունեցող ֆորմատի եւ դրա տրամաբանության հետ։ Մեր համար գլխավոր այսքան խնդիրը դրված է, որովհետեւ մենք բանաձևից երբ կդրվի քվեարկության, այնպես անենք, որ այդ հայտարարքետը չպահպանվի։ Նաև, ուրեմն, նախնական օրիգինալ տեքստում ոչ մի հիշատակում չկար ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ֆորմատի մասին, որը մշտապես Ադրբեջանը ցանկանում է հասնել նրան, որ հարցը դուրս բերել ԵԱՀԿ ՄԽ համանախագահների այսպես ֆորմատից եւ տանել տարբեր պլատֆորմներ, չէր նշվում, որ կա որոշակի առաջընթաց, եւ ոչ մի նշում չկար Հելսինկիայի զրափակիչ ակտի 3 սկզբունքներից մեզ համար ամենակարևորին՝ ազգերի ինքնորոշման սկզբունքի վերաբերյալ։ Եվ բնականաբար մենք ունենք այսպիսի բավական վատ կազմված զեկույց, թե բանաձև, թե ինչի արդյունք է այդ ամեն ինչը, ես կարծում եմ, որ դուք էլ կարող եք ունենալ որոշակի ենթադրություններ, մենք էլ ունենք այդ ենթադրությունները մի կողմից։ Հավանաբար, դու ոչ թե հավանաբար, այլ զեկուցողի ոչ այնքան պրոֆեսիոնալիզմը եւ ծանոթ չլինելը իրավիճակին, մյուս կողմից էլ տարբեր ադրբեջանական լոբիստական ջանքերը եւ Ադրբեջանի ունեցած բավական մեծ կշիռը ԵԱՀԿ-ի ԽՎ-ում։ Միայն մի քանի փաստ ասեմ, երբ որ մենք նայեցինք խորհրդանական վերահաշվողում պատվիրակները, 57 երկիր են, մոտ 350 պատգամավորներ, մի զգալի չափով, իսկապես վախենալու աստիճանի չափով պատգամավորներ հանդիսանում են Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ իրենց երկրների բարեկամական խմբերի անդամներ, այդ մարդկանց հետ տարիներ շարունակ աշխատանք է տարվել։
այն կոմիտեն, որտեղ պիտի քննարկվեր, որտեղ եկել էր էկզեկուտիվը, քաղաքական կոմիտե։ Քաղաքական կոմիտեի նախագահ Ֆիլիպ Լոմբարդին հանդիսանում է շվեցարա-ադրբեջանական բարեկամական խմբի անդամ։ Եվ վերջերս նաև որ հանդիպումներից մեկի ընթացքում ոչ մեզ հետ, բայց մեզ ծանոթ մարդկանց հետ նշել է, որ Ազայ Գուլիևը իր մտերիմ ընկեր։ Ես ես ամենչը ձեզ ասում եմ, որպեսզի դուք պատկերացնեք, որ այս զեկույցը այս տեսքով որ եկել էր, եղել է տարիներ շարունակ երկարաժամկետ ներդրումների արդյունք։ Երկարաժամկետ պաշտոններ նվաճելու, դաշնակիցներ ձերբերելու, այդ մարդկանց մցնելու իրենց բարեկամական խմբերի եւ այնի մեջ, եւ արդյունքում իրենք վերել էին մի հայտարար նախագիծ, որը ցանկանում էին անցկացնել։ Մենք բնականաբար ամեն բան հենց առաջին իսկ օրվանից, որ իմացանք, խորհրդարանական դիվանագիտության լծակներով, բոլոր ԱԳՆ-ի, ես ուզում եմ հստակ ճշտեմ, արտաքին գործերի նախարարության լծակներով եւ նաեւ դեսպանատուրայից Թուրքահայ մեր գործընկերների տարբեր այլ պետական պաշտոնյաների եւ ոչ պաշտոնյաների հետ համատեղ մենք կարողացանք հասնել նրան, որ արդյունքում ինչ տեղի ունեցավ։ Հիմա արդեն գամ հիմնական արդյունքներին, հա։ Արդյունքում մեզ համար ամենակարևորը 10-րդ կետը, ուրեմն 10-րդ կետը նախ դուրս եկավ ամբողջությամբ, 10-րդ պարագրաֆը, որը նաև ներառում էր 7 շրջանների մասին այդ հիշատակումը, դուրս եկավ, որովհետև դա նաև մեծ հակասություններ ուներ նույն ուկրաինացիներ եւ վրացիներն էլ էին ենք դեմ, չնայած իրենց մասին այնտեղ հիշատակում էր։ Սակայն դրանից անմիջապես հետո մենք արդեն գիտեինք, Ադրբեջանի պատվիրակության ներկայացուցիչը Ազայ Գուլիևը մցրեց մեկ այլ փոփոխություն, որով նա առաջարկում էր, որ նորից 7 շրջանների մասին կետը մի քիչ այլ ձևակերպամ մուտք գործեր։ Եվ մեր համար գլխավոր նաև որ մենք ցույց տանք, որ այդ կետը, որը հենց նոր դուրս եկավ իր մշտակին, եւ արդյունքում այդ կետը հնարավոր չեղավ մուտք գործի, եւ այդ եթե կանխելը բավական մեծ ռեսուրսների ներդրման արդյունք էր։ Այսինքն գլխավոր խնդիրը լուծված է այն իմաստով, որ 7 շրջանները չմտան։ Բացի դրանից, ֆրանսիացի պատգամավոր Բիզեի կողմից ներկայացված մեկ այլ փոփոխությամբ, որին մենք մեր ներդրումն ենք դա ներկայացնելու մասով եւ նաեւ դա արդեն անցկացնելու մասով, հստակ շեշտվում էր Միսկի խմբի համանախագահության մանդատը տեքստում, եւ նաեւ ասում են, որ դա այս ընթացքում առաջ ընթաց, որը Ադրբեջանը ամենքեր փորձում է այդպես թերագնահատել։ 18-րդ կետում մենք անցկացրեցինք մի չափազանց կարևոր փոփոխություն, արդեն Ֆրանսիայի պատվիրակության ղեկավար Սերին Մոբորնի այսպես առաջարկությամբ, որի վրա մենք նորից աշխատել էինք եւ լոբինգ էինք արել, որ դա ամենքեւ ամենից արել ենք ընդունվել, եւ այդ փոփոխությունը նորից վերահաստատում է Մինսկի խմբի համանախագահների ֆորմատի մանդատը եւ նշում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պիտի կարգավորվի Հելսինկյան եզրափակիչի 3 հիմնարար սկզբունքների վրա՝ ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառում, տարածքային ամբողջականության եւ ազգերի ինքնորոշում, որը շատ ֆունդամենտալ էր, այսինքն մենք արձանագրեցինք այս բանաձևում եւ այս ամբողջ հռչակագրի տեքստում, որ նախ դուրս հանեցինք 7 շրջանները, արձանագրեցինք, որ միակ մանդատ ունեցող կառույցը Միսկի խումբն է, եւ արձանագրեցինք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պետք է լուծվի մասնավորապես մեզ համար առաջնային հանդիսացող ազգերի ինքնորոշման սկզբունքի վրա։ Շատ կարևոր մեկ այլ բան, որը աննախադեպ է այս տարիների ԵԱԿ-ի խմբի պատմության մեջ, հստակ եմ արդեն լսել եք, այն է, որ ընդունվեց մարդու իրավունքների հանձնաժողովի բանաձև, որը կոչ է անում, որը ճանաչում է ցեղասպանությունը, այս ցեղասպանությունը, այսինքն մասնարարապես ես հիմա կկարդամ այդ կետերը, եւ նաեւ կոչ է անում ԽԲ մյուս անդամներին եւս հետեւել մասնարարապես Իտալիայի եւ Ֆրանսիայի օրինակներին։ Բացի դրանից մենք ընդունեցինք մի շարք հարցեր, որոնց ուշ մենք ներկայացրել էինք տնտեսության, կոռուպցիայի պայքարի վերաբերյալ փոփոխության առաջարկներ, եւ դրանք եւս անցան։